Քննարկում ենք կառավարության 2019 թվականի կատարողականի վերաբերյալ զեկույցը։ Թույլ տվեք նախ սկսել դրական մեր հաջողություններից անցած տարվա։ Իմ համոզմամբ նախ եւ առաջ կարելի է նշել մակրոկայունությունը, որը արձանագրվել է անցած տարի, ֆինանսական կայունությունը, եւ անպայմանորեն ուզում եմ հիշատակել որպես կարևոր ձեռքբերում դա մշակող արդյունաբերության եւ զբոսաշրջության բնագավառում արձանագրված երկնիշ դրական շատ նկատելի աճը։ Իրոք դրանք պետք է նշել եւ ընդունել, որ մենք ունենք այդ հաջողությունը։ Սակայն ինչպես ցանկացած մետաղադրամ ունի երկու կողմ եւ մի կողմը դրական կողմը հրաշալի ներկայացված է ըստ էության զեկույցում, չափազանց կատարյալ է ներկայացված իհարկե ամեն բան, սակայն մետաղադրամի մյուս կողմը դարձել է սբավարար չափով իմ կարծիքով զեկույցում արտացոլված չէ։ Ես կփորձեմ պարզապես օբյեկտիվ լինելու համար հիշատակել նաև այն բացասական ցուցանիշները, այն խնդիրները, որոնք մենք ունենք տնտեսության բնագավառում, որոնք կարծում եմ, որ կարևոր է, որպեսզի մենք նաև քայլեր կատարենք դրանք ուղղելու եւ մեր անելիք որոշելու համար։ Այսպես, օրինակ զեկույցում նշված է, որ հաշվետու տարում Հայաստանի տնտեսական աճը ուղեկցվել է տնտեսության ճյուղային կառուցվածքի բարելավմամբ։ Պետք է ընդունել, որ այո, կան դրական տեղաշարժեր, այդուհանդերձ ուզում եմ անդրադառնալ նաև բացասական փոփոխություններին։ Առաջին, գյուղատնտեսության կշիռը հնայում։ 17 թվականին մեր ունեցած 15%-ից այժմ այն կազմել է 11.6%։ Մյուսը, կրթության կշիռ հնայում։ 17 թվականին այն եղել է 2.7%, հիմա կազմել է 2.3%։ Կրթությունը, ես հիմա կանդրադառնամ այդ թեմային։ Տեղեկատվական տեխնոլոգիաների մասով, ճիշտ է շրջանառվեց, այո 30%-ը, որը կապված է ռազմաարդյունաբերության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության խողովակող այդ միջոցառումների արդյունքում նաեւ շրջանառության 30% աճ, բայց ես ուզում եմ հիշատակել, որ տեղեկատվություն եւ կապ ոլորտի կշիռը հնայում 17 թվականի նույն 3.3%-ը պահպանվել է նաեւ այսօր։ Հիմա միևնույն ժամանակ ուզում եմ հիշատակել, որ անցած տարվա ընթացքում հանքարդյունաբերության ոլորտը աճել է 21.3%-ով։ Արդյոք այս թվերը խոսում են դրական ճյուղային կառուցվածքի փոփոխության մասին։ Իհարկե դրականները կան, բայց ես ուզում եմ, որ դրանց կողքը արտացոլենք նաև այն ճյուղային փոփոխությունները, որոնք ցանկալի փոփոխության չեն ենթարկվել կամ անփոփոխ են մնացել առհասարակ։ Ինչու եմ այդքան մեծ նշանակություն տալիս։ Առհասարակ երկրի տնտեսական զարգացումը, իմ գործընկերը խոսեց զարգացման մասին, դա շատ կարևոր է, որտեղ մեզ ոչ թե ուղղակի պետք է տնտեսական աճ, այլ մեզ պետք է կենսամակարդակի բարձրացում։ Մեզ պետք է տնտեսական զարգացում, իսկ դրան կարող ենք հասնել միայն արտադրողականության աճի բարձրացման արդյունքում։ Մեզ պետք է կառուցվածքային այնպիսի բարեփոխումներ, որոնց արդյունքում մեր հնանք ունենա այնպիսի կառուցված, որտեղ կգերակշռեն բարձր արտադրողականության ոլորտում, որը կբերե նաև եկամուտների բարձրացման եւ եկամուտների գեներացման, այո, արտահանմանը միտված տնտեսության։ Բարձր արտադրողականություն ունեցող ճյուղերի կշիռը պետք է մեծանա հնայում։ ՏՏ ոլորտը, որը մենք համարում ենք մեր զարգացման գերակա ուղղություն, չինչին տոկոսի մասին ենք այսօր խոսում հնայում եւ խնդիրը այդ շրջանառության ավելացման մեջ չի։ Մեր խնդիրը ՏՏ ոլորտի մասնագետների պատրաստման մեջ է։ Եվ ես կարծում եմ, որ երկրի գերխնդիրներից մեկը հանդիսանում է տեխնոլոգիական համալսարանի ստեղծումը։ Առանց մասնագետների պատրաստման կարողությունների ավելացման մենք չենք կարող խոսել շոշափելի զարգացում ունենալու մասին հեռանկարում։ Հետևաբար, պարոն վարչապետ, ես կարծում եմ, որ ազգային արժանապատվության ուղղակի հարց է անպայմանորեն գտնել գումարներ տեխնոլոգիական համալսարան ստեղծելու եւ հիմնելու համար։ Դա կլինի ապօրինի գույքի բռնագանձման արդյունքում, թե ինչի արդյունքում, ես չգիտեմ, բայց դրանք այդ գումարները պետք է գտնել։ Մշակող արդյունաբերությունը 12.1%-ով զեկույցում նշված է, որ դարձել է առաջատար ճյուղ։ Պետք է հիշատակեմ, որ այդուհանդերձ հնայի կառուցվածքում 42.7% կշռով այդուհանդերձ առաջատար է մնում ծառայությունների ոլորտը, որը ավանդաբար միշտ եկել է։ Եվ եթե մենք համեմատում ենք մշակող արդյունաբերությունը գյուղատնտեսության հետ, որին միշտ գերազանցել է, պետք է ասել, որ այո, մշակող արդյունաբերության աճի հետ միասին մենք ունեցել ենք 4%-անոց անկում գյուղատնտեսության բնագավառում։ Արդյոք Հայաստանում մեզ հաջողվում է կառուցել արտահանմանը միտված տնտեսություն։ Զեկույցում նշված է միայն արտահանման մասին, այն էլ ապրանքների եւ ծառայությունների։
Ես ուզում եմ հիշատակել, որ չափազանց կարևոր է, որ մենք խոսենք զուտ էքսպորտի մասին, որովհետև այո արտահանումը մեծացնում է հնան, սակայն ներմուծումը նվազեցնում է, հետևաբար մենք պիտի խոսենք եւ համադրենք արտահանումը ներմուծման հետ։ 19 թվականին ապրանքների արտահանման աճը կազմել է 8.9%, ներմուծումը ապրանքների կազմել է 13%։ Այն առանցանցիկ տեմպերով ավելի մեծ է այդուհանդերձ, քան արտահանումը, եւ մեզ չի հաջողվում բավարար չափով զարգացնել արտահանելի հատվածը։ Սա ցավով եմ նշում, որովհետև սա մեր գերխնդիրներից է։ Չափազանց կարևոր է, այո, որպեսզի մենք ունենանք արտահանմանը միտված տնտեսություն եւ սակայն դեռևս մնում ենք առավելապես ներմուծող երկիր։ Doing business-ի ցուցանիշով ունենք նահանջ 6 կետով։ Անկախ նրանից, որքան միջոցառումներ են կարել, համեմատվենք միշտ մեր դրական ցուցանիշները արձանագրած Վրաստանի հետ, որը 7-րդ տեղում է հորիզոնականում մեր 47-րդի համեմատությամբ։ Ես կարծում եմ, որ ամեն տարի մենք շատ խիստ պետք է ռազմավարական ծրագիր ունենանք doing business-ի գծով առաջխաղացում ունենալու, որովհետև այն կարևոր է նաև ներդրումային միջավայրի բարելավման համար։ Այն առաջնահերթ ցուցանիշ չէ, սակայն շատ կարևոր է։ Մյուս ցավոտ մեր կողմը օտարերկրյա ուղղակի ներդրումների զուտ ներհոսքը։ Զեկույցներում միշտ հիշատակվում է ուղղակի ներդրումները, ոչ մի խոսք զուտ ներհոսքի մասին։ Զուտ ներհոսքը հաշվի առնում նաև արտահոսքը այդ ներդրումների։ Հետևաբար ուզում եմ թվեր բերել 2019 թվականին ուղղակի ներդրումների զուտ ներհոսքը կազմել է 48.1 միլիարդ դրամ, որը գրեթե կիսով չափ պակաս է 17 թվականի ունեցած ցուցանիշից, որը եղել է 93 միլիարդ դրամ։ Կապիտալ ծախսերի թերակատարումը անցած տարի եղել է 73.5%, ինչի եմ սա կարևորում։ Սա միայն բյուջեի հետ կապված թիվ չի, սա կապված է ուղղակի մեր հնայի աճի պոտենցիալի հետ։ Եվ օտարերկրյա ներդրումների նվազումը ըստ էության զուտ հոսքի իմաստով, կապիտալ ծախսերի թերակատարումը, սրանք չեն կարող բացասաբար չանդրադառնալ մեր տնտեսական աճի պոտենցիալի վրա, որը չափազանց կարևոր է հատկապես այս տնտեսական ճգնաժամը հաղթահարելու, դրանից դուրս գալու առումով։ Այո, եւ օր առաջ կապիտալ ծախսերին չափազանց մեծ ուշադրություն է պետք դարձնել այսօր, որովհետեւ ակնկալել մեծ օտարերկրյա ուղղակի ներդրումներ այս ժամանակահատվածում դժվար է։ Մեր հիմնական հույսը մնում է կապիտալ ծախսերը։ Անպայման ուզում եմ անդրադառնալ վարկերին։ Ուրեմն, այո, Հայաստանում վարկերը անցած տարի ավելացել են 16.9%-ով, բայց ես ուզում եմ դրանց որակին անդրադառնալ։ Ուրեմն, սպառողական վարկերը անցել են 1 տրիլիոն դրամը, ընդհանուր վարկերի ծավալը 4 տրիլիոնն է անցել։ Այդ սպառողական վարկերը այո ավելացել են անցած տարվա ընթացքում 30%-ով։ Հիպոթեկային վարկերը ավելացել են 40%-ով։ Մենք խոսում ենք մեր քաղաքացիների վարկունակության մասին։ Ես ուզում եմ անդրադառնալ այս թեմային։ Վարկունակությունը կապված է երկու կարևոր ցուցանիշներից։ Առաջինը տնօրինվող եկամտի ավելացումից եւ մյուսը գրավի առարկայի, այսինքն գույքի արժեքից։ Եվ աստված մի արած, եթե գույքի արժեք օրինակ կտրուկ անկում ապրի, միանգամից չաշխատող վարկերի տոկոսը կտրուկ կմեծանա։ Ինչ վերաբերում տնօրինման տակ մնացած եկամուտներին, անվանական աշխատավարձ անցած տարի ավելացել է 5.8%-ով։ Համեմատեք պարտքի բեռի ավելացման հետ, սպառողական վարկերը եւ հիպոթեկային վարկերը վերցնում են ֆիզիկական անձինք։ Եվ այո, իմ ամենամտահոգիչ ցուցանիշը ըստ իս դա մասնավոր հատվածի տնային տնտեսությունների պարտքի բեռի ավելացումն է, որը ահագնացող ծավալներ է ասում։ Այն ավելանում է նաև իրավաբանական անձանց համար։ Եվ ես կարծում եմ, որ սրանք կարևոր է նաև այն տեսանկյունից, որ երբ որ կառավարությունը հիմնական շեշտը դնում է որպես հակաճգնաժամային միջոցառումներ վարկային ծրագրերի վրա, սա իրապես խնդիր է, որովհետև առանցել բարձր պարտքային բեռի տակ հայտնված սուբյեկտներին առաջարկել վարկեր, դրանք շատ արդյունավետ լինել չեն կարող, իսկ տնային տնտեսությունների համար դրանք ավելացնում են նաև նրանց աղքատացման աստիճանը, որովհետև նրանց աշխատած գումարների զգալի մասը գնում է պարզապես այդ վարկերի սպասարկմանը։ Սրանք շատ կարևոր ցուցանիշներ են, որոնց ես կարծում եմ, որ մեծ ուշադրություն է պետք դարձնել եւ շեշտակի ուշադրություն դարձնել այո արտադրողականության աճին։ Կրթությունը որպես հիմնական շարժիչ ուժ զարգացման, մարդկային կապիտալը ամենակարևորագույն ներուժը եւ այս պայմաններում հնայում կրթության ծախսերը նվազեցնել, ես կարծում եմ անթույլատրելի է եւ պետք է անել ամեն բան նոր ծրագրերի, արդյունավետ ծախսերի ավելացման միջոցով մեծ ուշադրություն դարձնել դրան։ Մյուսը դա տեխնոլոգիական վերազինումն է։ Մեզ անհրաժեշտ է տեխնոլոգիաներ յուրացնելու գիտական կարողությունների ավելացում։ Շեշտակի պետք է ավելացնել ծախսերը այս ուղղությամբ։